Ինչ եք կարծում Նիկոլ Փաշինյանի այն խոսքերը, որ Սամվել Կարապետյանին ընդմիշտ կպասիվացնեն, մահվան սպառնալիք են, թե ոչ։ Իհարկե ոչ։ Անկասկած ոչ։ Ինչու եք այդ համոզված։ Այդ դեպքում ինչ է։ Ամեն։ Այդ դեպքում ինչ է այդ խոսքերը, եթե ոչ։ Դա իր էությունն է, իր քաղաքականությունն է, իր հայ ժողովրդի արժանապատվության հետ խաղալու, մանիպուլյացիաներ անելու իր կարգն է։ Ես դրանցից գլուխ չեմ հանում։ Չեմ կարող ասել։ Ինչ է այդ խոսքերը նշանակում ձեր կարծիքով։ Շուտով կազատվի, ոչինչ։ Փաշինյանը ընդհանրապես այս երկրում արդեն դերակատար չպետք է ունենա։ Մենք ենք մեղավոր, որ իրան տանում ենք, լռում ենք, համբերում ենք։ Մի հատ ժողովրդական շարժում ա պետք, որ ամեն աղբ հանի տանի թափի։ Այս իշխանությունը, բանը, ժողովրդի անունից չի, ժողովրդի համար չի աշխատում, ժողովրդի համար չի ծառայում։ Իսկ ամեն իշխանություն պետքա ծառա լինի իր ժողովրդի համար, ոչ թե գիտի թե Հայաստանը իրանն ա ու վերջ։ Իսկ Սամվել Կարապետյանն էլ առանձնապես չի ասի, որ ինքը քաղաքական գործիչ է, ուղղակի չեմ կարող ասել մահվան սպառնալիք կհանդիսանա իր խոսքերը, թե ինչ։ Ամեն դեպքում քաղբանտարկյալներ ունենք շատ-շատ ու ընդհանրապես ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Չեմ կարծում, որ մահի հետ կապված է, բայց կարծում եմ, որ դա անթույլատրելի հայտարարություն է։ Ինչու է նման բան հայտարարվում ձեր կարծիքով։ Բարդ հարց է։ Երևի ինքը հասկանալով, թե ինչպիսի հարգանք եւ պատիվ ունի Կարապետյանը, գուցե եւ վախենում է։ Եվ այդ պատճառով էլ ասում է այդպիսի բան։ Ինչ պիտի անի Սամվել Կարապետյանին Փաշինյանը։ Ինչ կարող է անի։ Ինքն է իր էջում գրառում արել, որ ընդմիշտ կպասիվացնի։ Քանի հոգի է պասիվացրել։ Պետք է մենք առաջինը սովորենք մեր նախագահներին, վարչապետներին սիրել։ Չենք սիրում, լավը չի, գոնե հարգել։ Այն ժամանակահատվածը, որ իրանք նստած են։ Ինքը հարգում Դա ես գիտեմ 100, ես չեմ կարծում, որ չի հարգում։ Գիտեք ինչ, մի խոսքով, չգիտեմ, ես այսպես եմ մտածում, ոչ թե ես իրան չգիտեմ, ճակատը համբուրում եմ, հարցը դրանում չի։ Ինչպես մենք ցանկացած տեղ կարող ենք սխալներ ունենալ, այնպես էլ ինքը իր աշխատանքում կունենա թերացումներ, բայց մենք պետք է թողնենք մեր ղեկավարին, որ ինքը աշխատի։ Իսկ եթե չենք ուզում թողնել, ուրեմն պիտի չթողնենք։ Ո՞վ է խանգարում, որ նա աշխատի։ Երևի ինքը իրան։ Համենայն դեպս ժողովուրդը չի կարող խանգարել։ Երևի ինքը իրան։ Ոչ։ Ինչու եք այդպես կարծում։ Այդ դեպքում ինչ է։ Որտեղ նա հայրենիքը ծախող մարդ։ Բա ի՞նչ է։ Այդ իրան պիտի հիմա զնդանում պահեին եւ իր ազգուտակին ու այդ մկների ժողովին։ Եղավ ասա։ Չի կարելի, ամբողջ աշխարհը, չգիտեմ, քարուքան, գնացել Թուրքիա ինչ է անում, ինչի համար։ Խի ոչ մի հատ ժողովուրդ այն ժամանակ ասում էր 3 միլիոն վարչապետ կա։ Բա ինչի մի հատ տեղյակ չի պահում, թե ով ինչ ա։ Ինչ ղալաթներ անում ընդ, ինչ ա ստորագրում։